Բարև ձեզ, ես Անիտան եմ Հարությունյան, այսուհետ յուրաքանչյուր շաբաթ ձեզ համար կամփոփեմ Star News-ի աստղային նորությունները, դե ինչ, գնացինք. Այս շաբաթվա աստղային անցուդարձը խաթարվեց իմքայլական պատգամավոր Հայկ Սարգսյանի աստղերով լի հարսանիքով։ Մինչ օրս համացանցում հայտնվում են նոր տեսանյութեր, իսկ մենք առաջարկում ենք ձեզ դիտել փոքրիկ հատված նրանց հարսանիքից։ Շաբաթվա մյուս քննարկումը վերաբերում է Հղի Լիլիթ Հովանեսյանի «Տի-տի-տի» երգի տեսահոլովակին։ Բոլոր սոցհարթակներում քննարկումների եւ քննադատությունների մեծ ալիք է բարձրացրել։ Համացանցային օգտատերերը մեղադրում են Լիլիթին անորակ երաժշտություն ներկայացնելու մեջ, նշելով, որ երգչուհին պարզապես խայտառակել է ինքն իրեն, ներկայացնելով թուրքական ելևէջներով երգ։ Առանց աղմուկի չի անցել նաև Արմենչիկի կնոջ տարեդարձը, որի ժամանակ անհայտ պատճառով ռեստորան են ներխուժել ոստիկանները։ Հավելենք, որ Արմենչիկի կինը Լուսինեն նշում էր 35-ամյակը, նրանք այդ առիթով մեծ խնջույք էին կազմակերպել։ Արմենչիկը խնջույքի ժամանակ շնորհավորել էր կնոջը, նշելով, որ աշխարհը գիտի, թե որքան է սիրում նրան։ Երգիչը նաև շնորհակալություն էր հայտնել կնոջը իրեն երրորդ անգամ հայր դարձնելու համար։ Այս շաբաթ պարզեցինք, որ Անահիտ Սիմբոնյանն էլ պատրաստվում է դատի տալ Star News-ին։ Հիշեցնենք, որ Star News-ն արդեն տեղեկացրել է, որ վերջերս Անահիտ Սիմոնյանը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն Սուրգուտ։ Անահիտի մանկությունը հենց տվյալ քաղաքում է անցել, նա հաճախ է սթորիներ տեղադրում ներկայացնելով իր ժամանցը, մանկության ընկերներին, ինչպես նաև գործարար հայրիկին։ Հատկանշականն այն է, որ Անահիտը նաև սթորիներ է տեղադրել խորհրդավոր երիտասարդի հետ, տպավորություն ստեղծելով, որ նա իր սիրելին է։ Անահիտ Սիմոնյանը պատրաստվում է մեզ դատի տալ, Միրան Ծառուկյանը եւ իր կինը որոշել են արտագաղթել երկրից։ Մեր տեղեկություններով նրանք բնակվելու են ԱՄՆ-ում։ Այս առիթով կապ հաստատեցինք երգչուհու հետ, ով հարցը լսելուն պես հարցով պատասխանեց, որտեղից մեզ նման տեղեկություն, ինչին պատասխանեցինք, որ ունենք աղբյուրներ, որոնց շնորհիվ էլ այս տեղեկությունը հասանելի է դարձել մեզ։ Ապա արփին խնդրեցինք հաստատել կամ հերքել մեր ունեցած տեղեկությունը, երգչուհին ասաց, չեմ մեկնաբանում։ Շաբաթվա ցավալի իրադարձություններն էլ վերաբերում էին սահմանային լարվածությանը։ Հայ հայտնիներից ոմանք անդրադարձ են կատարել իրենց Instagram-ային էջերում, իսկ հայտնի դերասան Վահե Զիրոյանի եղբայրը զորակոչվել է բանակ։ Վահեն փոքրիկ տեսանյութ է հրապարակել եղբոր մասնակցությամբ, որինքից գրել է. «Մարդիկ երազեն ունենան քո պես աղբեր, մենք երջանիկ ու բախտավոր ենք, որ ունենք քո պես փոքր աղբեր, մենք հպարտ ենք քեզանով, հովս, Աստված քո հետ». Աղբերս, բարով գնաս, բարով գաս, մեր տան զինվոր, բարի ու անխափան ծառայություն, մեր զինվոր։
մենք նույնպես բոլոր զինվորներին մաղթում ենք ամփորձանք ծառայություն եւ բարի վերադարձ։ Աստղային նորությունները ձեզ համար ամփոփեց Անիտա Հարությունյանը։ Իմ այսօրվա տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Կատիկյան գեղեցկության սրահին, որը գտնվում է Լեո 7 հասցեում։ Իսկ եթե ցանկանում եք առաջինը տեղեկանալ աստղային նորությունների մասին, կարող եք հավանել մեր Facebook-յան եւ YouTube-յան էջերը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։